Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից Box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Հետո եմ որ, քերի ջան, հմի նեղն ենք, այսինքն ես նեղը չեմ, էլի, հերս անները, Արբին, Արբին, Հերդ? հա, թե դու էլ մեր միակ հարազատն ես, ասի գանք կումոտ կոքնես, ձերկը բրնես, էլի մեզ։ Պարոս կանաս, մե $1000 որ փող տակ, մե ամսից հետ կտամ, եթե ունենամ։ Կամ են սուպերմարկետների պես, $999 տուր, մենք քեզնից շատ գող կմնանք, ձերկ բրնե էլի քերի ջան։ $999 ասում ես, հա? Առը ձեզ $999 ձեզ փող տալու չկա այդ դուրդագներ։ Դու կամա ջրը։ Կատակ եք անում, պարոն Քաչալ։ Հա, բայ ջանım, պապ ջան, չգիտես քերին սիրում ասենք երեխեքի հետ, կատակներ անի հոգու հետ խաղա։ Մենք ձեզ օգնելու ոչ մի պատճառ չունենք ախպեր ջան։ Ու եթե դաժե հնարավորություն ուներ օգնելու, չէինք օգնի։ Ասա խի արբի։ Խի հեր։ Որովհետև փող չկա ախպեր ջան։ No money, my nigger. No money։ Վայ, ես ինչ մունդար մարդ ես դու այդ ճպել։ Այմերդ, հոգե դարձել եղար էլի նույն կռիսը մնացիր։ Անամոթի մեկը թքեմ նամուսիդ, թուր։ Ես ձեզանից չէի սպասում, պարոն Սկանաս, դուք իմանում եք ձեզի համար, ես մե $100,000 լացել եմ։ Շատ իզուր, բեդոն ջան։ Ոնց տենում ես, մենք սաղսալեմատ ենք։ Պապ ջան, քեզ ասում էի, չէ, չգնանք ես քծի պանտերի տունը։ Դու չէ, հա, գնանք, կերար։ Դու տեցի բան ես ասել ինձ, փալակ։ Բա իհարկե, ֆադեր ջան, դու ուղղակի մտքերով էիր, ինչ չլսեցիր։ Արի գնանք, քանի սրան չենք տվել սատկացել է։ Որի տանք սատկացնենք, գոնե բանտ կնստենք, մեզ այնտեղ կերակրեն։ Ուրեմն բանդում ձեր նմաններին էլ չասենք թե ինչ են անում արբի նենց որ հուսել մի պայպայի Ոչինչ մի օր էլ քու գործը կգնի հորս այդ վաղ դու քու հալը կտենաս Ես ձեզանից չէի սպասում այդ կնջուզ ասկանաս Давай Արի հեր ջան արի Կանում եք Давай պաշլի բոները Ձեզ ոչ փող տալու կա ոչ էլ լսելու այդ տուֆտեք Կանյալա Կանի Ասենք կանգնեց, դու տաքսու փողն ես կանգնացում ես Թո ատես ջան ասում եմ կարող է սրանց մեջ մեկ էլ լիպոն ռազգա ձրի կտանի մեզ էլի մեզի հիմա լիպոնել ձարի չի տանի եղավ Թո չի տանի ուրիշը կտանի ես կյանքումս տաքսու ոչ փող տվել եմ ոչ էլ կտամ այդ կան բան Ոնց, ինչ է փոխել ես միջից բաշ Չէ, կիդնյակ եմ անում Ենքան եմ խոսում շոֆերը իշտում մեջից փախնում է Ինչ ես անում Չես հասկնա դու Փայլակ, ասենք տաքսին ձարի տարավ Մեզի տուն ով կթողնե առանց փողի Թարամից տված փողն էլ շատ քիչ է Ես էլ էդ եմ ասում էլի ընչի եք տուն էթում
Կեթանք ենքուն զեմլյակի տուն են կնամոլ մի հատ կարեք քծի նարբերյանուն է ինչեր կեթանք էդի բարի մարդը մեզի կօգնի հա Հայլակ, ես ոք չէի մտածել այդ մասին, ապրես ճիշտ ես ասում, ճիշտ է նարբես, ինձանից նեղացել է, բայց մեզի կօգնի։ Բայց էլ եմ ասում ատեց կանգնի արա կանգնի արի հեր ջան արի Անտարամ ջան, մի հատ սուրճ չխմենք։ Մեռնեմ ջանին, ճպե ջան, հալ ինչ տղա է աստեղ, վերջին զանգի օրնա, 8-ից դուրս մնացածներով հավաքվել 8-ի են գոռում։ Հա, քաշեց մեզ այդ բեդոնը կոնկրետ։ Բալստեղ նայի, սաղ տասարանը կանգնել է ինքը պապզել, դուխիտ մեռնեմ, ճպե ջան, բա սես գյոզալական տղուն թողնենք կորի ճպլ։ Դուզն ասած, դրա այդ դաղանդավորական մոմենտները մեզ ուժը չի դզում։ Հա, ճիշտ ասավ, դուզ մտածում էինք ձևա բռնել, բայց հիմա որ գծում բռնում եմ, տենում եմ, որ կոնկրետ խրվել է դրա մեջ։ Դե որ հասկանում ես, զանգի ինկերներիդ գնացեք գտեք բերեք երեխուս, փրկեք այդ Սողոմոնի մատից դրան։ Որտեղ իմանայինք կգնայինք աղջի։ Բայց լույսը սպասենք թող գատուն իրավոդով։ Հենց եկավ տուն դրան կբռնեմ կգցեմ պատվալը, դες ոնց է մի քանի օրից խելքի գալեմ։ Լսի, այս սադիստ, դու տես տղուս հետ չես բերի։ Պատվալում ենք քանկաղոթի, մինչև մեկ մեր ձեռքով դուրը կբացենք։ Աղջի կարող է բեդոն տղետնենց գրիգոր լուսավորիչն է, որ ինչ աղոթիկ կդարվի։ Լավա չասիր կենթանիներն էլ իր համար ուդելիք կբերեն։ Լսի, ես իմ տղուն լավ գիտեմ, դրան պտի ուպի տանես, առնես էլի, հենց տուն կգա, համոզի, ասա քեզ, այդ աղանդից դուրս արի, մեքենա կառնեմ քեզ։ Լավ չես սվեչա, թրջի քեզ ու թեմայից դուրս արի։ Մենք սկի մարդի ուտին քո համար լվացքի մաշնա առաջ ճունենք, ուր մնաց այդ բեդոնի համար տաճ կառնենք։ Ասեցինք հո չառան կարա։ Աղջի, դրան որ ավտոյանուն տվիր, ուղեղներս այնքան կռանդի ու կտաշի մինչև առնենք։ Ու հետո որ մաշին ընկավ դրա ձեռը, հետի կեթը Սողոմոնի համար կսկսի շոֆերություն անել, դրա մադը Էսյանենյան տանելու համար։ Չգիտեմ, մի ձև գտի երեխուս բեր տուն։ Բայց ինչի ես բերես մուլատ գալի չեմ հասկանում։ Կարող է ես եմ տարել այդ բեդոն տեղ ու դայաղարել այդ Սողոմոնի մատին։ Այո, դու ես տարել, դու ես դրթել քո անսիրտ վերաբերմունքով։ Արդեն լրիվ ուրիշ բաներ ես խոսում աղջի։ Լավ եմ անում։ Եթե սեն շարունակես, բաժանվելու եմ քեզնից։ Դու դե բաժանվում ես բաժանվի եկու հերն էլ անիծած, սպանիկ թողիկ մեր ու տղա արդեն։ Ախ, տենց։ Հա, տենց։ Դե ուրեմն։ Փառք տանք Սողոմոնի խաղարարար մատին, որ եկավ եւ իր հետ խաղաղություն ու սեր բերեց իմ սիրելի ծնողներ։ $1200 Լավ էլ էշն տաքսի ախպեր ջան, բայց այ ախպեր, դու ոնց ես այդ փողով տուն պահում, այդ հետաքրքիր։ Էս իմ այցեքարտն է, որ պետք լինի, զանգեք հարմար գներով կտանեմ որտեղ որ պետք է։ Եղավ ախպերս, եղավ։ Սպասի, ես ուր այ հեր, դու կայնի այ մարդ կետաս մաշնի տակ կընկնես դու։ Էս մարդը հեր է, տա։ Հա, ապեր, Քեզանից ջահել է երևում։ էսի հերս է, բայց խորտ հերս է։ Մերս շուստրիկանի գերյանից ջայելի կպցրեց առավ, հետո իմացանք, որ մտավոր հետա մնացա։ Հետո իմացանք։ Դրա համար եմ ուր էթմը կողքով քայլում եմ, բռնում եմ, որ չընկնի, հանգած մի փորձանքի չգա, տենց էլ է ախպեր ջան։ Դե, հաջողություն։ Մի րոպե, բա փողը։ Այ ախպերես բաներ որ դու արեցիր, հա։ Հազիվ հանգստացրել էի ես մարդուն այ մարդ։ Շուշա կանֆետ չկա մոտը տուլ մի հատ գցեմ բերան ես խեղճի տո։ Դե, ցավոք չունեմ։ Չունես, մենք էլ փող չունենք ախպեր ջան։ Այսինքն ունեինք, բայց ծախսեցինք դե պապայի համար, ատեցի համար դեղ մեղ առանք էլի։ Լավ, իջեք, ախպերս օրըտել առողջություն։ Ապրես ախպեր ջան, աստվածնա միշտ մեր նման ազնիվ, բարի, մաքուր, կամեցող մարդկանց ռաստկաս ախպեր ջան։ Անփորձանք։ Արի, հեր ջան։
Դու իմ կյանքը կուտես հեր, արի, արի։ Դու արի էլի վայ։ Արի, հանգստացի։ Հանգստացի, մի հուզվի, այ մարդ, մի հուզվի էլի վայ։ Վայ։ Ինչպես ասում է Սողոմոնի մատը, զկյանքը բեմ է, զմարթիկ դերասաններ, եւ մենք ենք ընտրում լավ թե վատ դերեր։ Սողոմոնի մատն ուսուցանում է, որ վատ դեր ընտրելու ժամանակ ձեզ ուղեկցում են անհաջողություններն ու վեճերը։ Զանոնք ուրախացնում են ձեր թշնամիներին եւ վերջի վերջո վեճն ու կռիվը բերում է նրան, որ մարդ ստիպված գնում է քիթը վիրահատելու։ Մեղա եկեք Սողոմոնի մատի առաջ, ով որմյալ ոչխարներ, եթե ոչ, ապա Սողոմոնի ամենազոր մատը ձեզ բազում չարչարանքներ կնվիրաբերի, ով իմ սիրասուն հայր եւ մայր, ինչպես ուսուցանում է Սողոմոնի մատը, զհայր եւ զմայր իմ, սիրեք զմիմյանս։ Անուն բարեկամնով, Էլում հարևաննով, անուն քավորնա ջիգարա դու էլում զևլատնա։ Բաբա, անուն նա հանգստացեք, բաբա։ Էս ինչ ա կատարում, բաբա, հա? Հետ եկե իմ կլինիկ։ Մենք կլինիկ չենք եկել, անձնական հարցով կմոտ ենք եկել։ Համայետ այդ անձնականը չի, որ դու իմանում ես։ Հա, սուրբ մարդ, սանիկդ քո օգնության կարիք ունի։ Եվ քանի որ հերս հմի մի քիչ հուզված է, չի կարա քեզ բացատրի։ Ես բացատրեմ։ Ուրեմն Արբիին մի $1000 փող է պետք։ Ասեմ ինչի համար, որ հասկանաս, օպերացիայի համար։ Պարոն Արբեն, մի հարց տամ։ Ձեր ինչը պիտի օպերացիա անեք, հա? Ինչա։ Ասում ձեր ինչը պիտի օպերացիա անեք, ինչը։ Ինձի պետք է օպերացիա։ Քիտաս, մոռացել եմ, ես պետք է փոքրացնենք, մեծա չէ։ Ուրեմն հիմա լսեք, ես ինչ եմ ասում։ Ես ձեզի պատասխանում եմ։ Ես ձեզ 1 կոպեկ չունեմ տալու ու վերջ։ Հեր, աչքը թանել է։ Բաբա, ինչ է կարի, բայց ուրիշ ձևի աչք անել կա, հա, բաբա։ Դուք հիշվեք, պարոն Արբի, որ ես եկամ ձեր տու։ Այո։ Վիզս ծռամ, բաբա, փող ուզամ։ Այո։ Ու դուք ինձ ձեր տունից դուրս գցաք, բաբա։ Ատենց բան ես արել հերս։ Թքեփ նամուսիդ, բայց չես համաչում, բայց այդ սուրբ մարդուն կարելի է մերժել։ Բայց փայլակ դու իմանում ես ինչքան ուզալ։ Շքամ։ Մեկ միլիոն։ Շքամ։ Բաբա, դե հասկացանք էլի, հերիքա էլի։ Պարոն Արբի, իմանում եք, եթե ես ու փայլակը գանք ձեզանից այդքան փող ուզենք, ու դու փայլակին պատուհանից դու շապրտես, ես ասլան ձեզանից չէի վիրավորվի։ 100%։ Բայց ինչ 3-0-ով փող ուզես, ինչ 6-0-ով փող ուզես։ Հալալա քեզ հերջան։ Մի բան ասեմ էլի, հերիքա մեյմոնություն անեք էլի։ Ես իմ որոշումը ձեզի տվամ, ու այդ որոշումը չեմ փոխելու ասլան, եղավ։ Ասեմ ես ձեզի մերժում եմ որպես հարևան, որպես բարեկամ ու վերջապես որպես իմանում եք քավոր։ Մի բան էլ ասեմ էլի վերջում։ Դուք իրոք չունեք ասեք պարսկահա եմ։ Դուք դրանով փչացնում եք այդ ամենը, եղավ։ Բայց թքեփ նամուսին։ Բայց դու մարդ ես, օրական 10 հատ աննամուսին նամուսով ես սարքում։ Քու նամուսով սանիկին հորս $1000 չես զում ձեր բռնես, հա? Թքեփ նամուսին։ Ուրեմն լսեք ինձ։ Եթե հենց հիմա բաբա սենյակը չազատեք, ոստիկանություն եմ կանչելու։ Ձեզի բռնես այդ զորով տանեն բաբա, հենց այդ։ Կանչի։ Մի կանչի։
Մենք կգնանք։ Ես զարդեմքը չեմ մոռանա։ Արի։ Ասոն պասկահայի հայտնի կողմ։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից Box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Լիպո ոնց համպուրվում ես, տենց է կոֆե ես խմում։ Բայց իտա դու ես ինչ տիպես։ Սերոպիկի տեմ քաշել։ Բանամ կոֆե ես դրել։ Ժողովուրդն ասում է, որ ֆրթացնում ես, համեղ է ստացվում։ Բայց ոչինչ, որ ես չեմ դրել, հարսի կտա դրել։ Ես եմ դրել։ Այդ ուրիշ բան։ Լիպո, բայց դու ես սնահավատ դարձել։ Գիտեք, ես սնահավատությանը ոնց եմ վերաբերվում, բայց մի բան ասեմ, մենակ գրես չծիծաղակ։ Մենակ չասես, գնում էր 7-րդ մասիվ, դեմովը ծև կատու անցավ, գնացի 9-րդ մասիվ։ Չէ, Լիպո, ավելի լուրջ բան։ Ինձ հետևում են։ Այդ ավտանդիլ աղան ինչ եղավ է, կարողա չկա խայտարական ինձ։ Ալո, Բարիժգուն, մենք ենք։ ասկանաս, ես քեզ ասել եմ, որ ինձ այլևս չզանգես, ինչու ես զանգել։ Հանգամանքներն են ստիպում, ախպեր ջան։ Շատ կներեք, ինչ հանգամանքներ։ Լսել ենք, որ մեր եգանին արագի մեջ ուզում ես նախտես բարեկամիտ վրա։ Լավ եմ անում, քեզ ինչ։ Մեզ պրինցիպի ոչ մի բան, ախպեր ջան, բայց ավտոն մեր համար խոսքին են սոդար մարդ չի։ Ուզում ենք իմանանք այդ Էսմիրալդան ով է, ինչ ացույա, որտե աղջիկա, ինչ կյանքով ապրել։ Դա քեզ բացարձակ չի վերաբերվում։ Պետք է որ։ Որովհետև ես պարտավոր չեմ քեզ ամեն ինչ դակլատ տամ։ Միայն մի բան կարող եմ ասել, հասկանաս, որ ես ընդհանրապես ոչ մեկին չեմ ամուսնացնում, ես պարզապես ծանոթացնում եմ մարդկանց։ Դա, պարզա, մերսի, որ այդքանն էլ ասիր։ Հասկանաս։ Այդ որտեղ ես գտնվում, որ ձենդ այդպես ռեզոնանսով է հնչում։ Տաբանեդում։ Եղք, ինչ այլանդակ մարդ ես, լսի մեծ մարդ ես, մի քիչ կուլտուրա սովորի, հա։ Թու զվանք։ Ալիո, ալիո։ Խոսքի, տաբանը դետալը, կուլտուրայի հետ ինչ կապունի, մենք չեք կարում ճոգենք, այ քեզ բան։ Ինչ եղար ճպն դուրս արի, մի ժամը մեծվեց։ Եսակ գալում ենք աղջի։ Բա այդ ում հետ էիր խոսում։ Ոչ մեկի, մենք մեր այդ մանալոգի մեջ էինք։ Հա, բայց լուրջ բան եմ ասում, ասեմ ինձ հետևում են։ Զիտ կարող է գաղտնի գործակորս խավար չի։ Հազիտ, ես հասկացա, հաստատ իմացել եմ, որ դու կեկեկեկ ուսակցության հարս ես ու դրա համար հետևում եմ։ Հա, բայց տարբերակ գիտես, չէ՞, կարար պապային քաղաքական ճնշման ենթարկեն հարսի միջոցով։ Ասեմ ես լուրջ բան եմ ասում, ինձ հետևում են, հեչ ծիծաղալու չի։ Հա, բայց ով է հետևում զիտ, տեսել ես հետևողին։ Ոչ, ես դա զգում եմ։ Իսկ կարող է այս վերջերս հոգի կանչել աղջիկներով։ Լիպո, ես վերջին անգամ հոգի կանչել եմ 9-րդ դասարանում Մանուշես տանը, Մանուշի տատու հոգին։ Հաստատ այդ հոգին զիտային տեսել է սիրահարվել է ու դրա համար հետևում է։ Մրցակից ունի։ Եղա,
Դուք մի հավատացեք։ Հետո չասեք, թե ես չեմ զգուշացրել, բայց հեսա որ ինձ գողանան, չասեք, որ ձեզ չեմ զգուշացրել։ Հա, իմիջիալոց, եթե ուղղաթիռ ու փրկագին պահանջեն, քծիբություն չանեք, ինչքան փող ունեք կտակ, գոնե։ Ձիջան, ունեմ չունեմ, ես մի մատանին ունեմ, ես կտանեմ զալոկ կդնեմ։ Հետ ծիծաղալու չի։ Հաց ենք ուտում, քյորես, արբի, չես տենում, շուշուտ անջատեք լուսերը։ Ախր ինչի անջատենք, ինչի անջատենք։ Որովհետև կարող է գժային կամ այդ ախրանիկները սոված վխտում են։ Դա շուտ ասեք, հապա անջատի, հայլակ անջատի։ Հեյվան, հուրես վրես թռի, կրեք հոգենգա վրա թռի է։ Տոյ քյապտար, ես կդիկ ունեմ, որ այդամ գիր կթռնեմ։ Ով կծեց։ Ակալի հերո գնա մտար բերանը սարը։ Դա բան չեմ տեսնում, մե վարկյան մատս առաջ տանեմ տեսնեմ դիմացը սովա։ Արբի ասկուսանիսի։ Ոայ կներես մեզ պապշատները Զախար ջան, ես քո ձեռնա մտե փեշից տակ մամի։ Ոչ սիրելիս։ Չես տեն զարմացած նայում վրես ճպլ։ Կարող է գիտես Սողոմոնի մատն եմ։ Աղջի, որ դուզ ասեմ, այդ դուրեգը ննձոբշի վատ քարս չկարտած գիտես։ Ասեմ ավելին, այդ Սողոմոնի մատը երկու ոտով մտավաճկս։ Վատ ես ճպլ։ Ինչ է զառանցում արա։ Մենք գիքորը չենք, որ զառանցենք։ Մենք ուղղակի ջոգել ենք ու ցանկություն ենք հայտնում այդ Սողոմոնի մատի հետ մի քիչ ավելի մոդիկից ծանոթանալ։ Կարող է մեջտեղը դաժե լավ ախպերություն լինի։ Խելքդ քսիր այ գորիլա։ Ես քեզ ասում եմ երեխուս ճահիճից հանի մեջ, դու գնում ես գտես դրա ջրերը, արա։ Բայձիկ ջան, թշնամուտ, լեզուն պդի ճանաչես, որ կարանաս ախտես։ Համի ընկել ենք պդի քաշենք, ուրիշ ճար չունենք ախպեր ջան։ Հələ չես ընկել, բայց եթե մեր բեդոնին հետ չբերես, կընկնես ու շատ ցավոտ։ Հիմա լսի ես քեզ ինչ եմ ասեմ աղջի։ Ուй դե լավ էլի, Էրիկա, դողացնես ամբողջ մանյուց, դղրդում է էլի։ Հազիվ տեսած ես, բարելույս իմ ընտանիք։ Այս մթության պատճառով գիշերն ու ցերեկը խառնել ենք իրար։ Հիմա գիշեր է բավական ջան։ Մե բան ասա։ Ես իմ կերածից բան չհասկացամ, սոված եմ։ Նավելի ձմիր ու գուն է դու մի խոսա։ Բոլորից ափսեներից փախցրեցիր ու կերար։ Բայց իմանամ էդ, որ մեկն էր, որ փեշից տակ ձեռը կոխեց, հա? Հաստատ ես փայլակն է, հաստատ։ Տո լավ էլի այ պարավ, ձեր քաշի ինձնից էլի, ինչ ես ուզում իմ տանջված ջանից։ Այս արդեն վիճակ չի։ Այս որ թիվնա, որ մթության մեջ նստենք ու մրսենք։ Ну хватит, Лавели. Գիտես, այս ամեն ինչի մեջ մի տեսակ ռոմանտիկա կա։ Դա չի վաղուց գնացել է իմ տուն, այնքան հետաքրքիր է։ Ես լրիվ համաձայն եմ ձեզ հետ։ Տո ոչ մի զահարել չկա։ Նստելու ենք ստե սառենք, սատկենք առանց ջրուցման։ Շները ընդհանրապես ցրտա դիմացք ունեն։ Անես որ դու չես սատկի փայլակ։ Բայղավ հերես։ Ես մի լավ առաջարկ ունեմ։ Ուրեմն բոլորով հավաքվում ենք մի սենյակում եւ մեր շնչով մեկս մյուսի տակացնում ենք։ Այդ յանին շատ տակացրար, հիմալ ամենին տակացնում ես։ Դե Լավելի, հին մամոն, օրինակ ձյաձ Սախարի այդ ասածների մեջ մի շատ հետաքրքիր լավ բան կա։ Չհասկացա, աղջի ջան, ես կարող եմ պապուս վրա աչքես դրել։ Լսեցիր մեծ մամա ինչ ասել։ Լուսդ կփորեմ, հա ջեկոսի մնա։ Ֆու։ Այ տնիկ դե մի հատ համապերի էլի։ Մեծ պապեն լավ բան ասում։ Մենք ամենքս որ հավաքվենք մեր փոքրիկ սենյակում, բոլորս կտականանք։
Ուֆ, լարվածությունից գլուխս տրակվում է արդեն։ Այո, բուրումնավետ սուրճը հիմա բոլորիս կհանգստացներ։ Դա հենց հիմա կազմակերպեմ, մեծ պապ ջան։ Գժա։ Ասաց հրդեհարություն ջան։ Բաբա, գյորմապշտիկ ասաբա է։ Այբանա էլի։ Գժա, հել դուրսը մի հատ մեծ կալակ վարի։ Կրակ։ Բաբա, այդ մեծ մամիտ տրանդես, դա ուր ես կրակ վարում։ Կալակ եմ վարում, որ սուրճ եփենք։ Հա, սուրճը ու շաքարավազը հարևաններից կուզես, դեգնա։ Լսում եմ ժլատություն ջան։ В общем, էսա մերիտո գախպեր ջան։ Ու մի հատ էլ առանց սանկցիա դրար դեմքիս, մենք քեզ կասենք, որ որից հետո է։ Հələ մի հատ բախտդ փորձի ճպլ։ Ու մի մոռացի, թե բաղնիկի վախտերով քո նման քանի լավ տաղու եմ կոտրել։ Հայր իմ սիրասուն եւ մայր իմ բարություն, եկես թե անցեք խոհանոց։ Էլ։ Էս ինչ հաշիվա տղես։ Ես կարող ենք որոշել ես ոդներս լվաս ջուրը խմես այդ բերուն։ Ոչ զահայր իմ բթացու, ես որոշել եմ ձեզ դարձի բերել եւ այս ջրի մեջ կնքել եւ դուք կդառնաք Սողոմոնի ամենազոր մատի հավատավորները։ Վադես այ մատնոց։ Մենք սկի ջայլ վախտեր էին Յորգանսի ճգույդին չէինք հավատում, ուր մնաց հիմա կագոյնի բուց Սողոմոնի մատին հավատանք։ Հա բալես, ճիշտ ասում պապան։ Համեր մենք արդեն մի անգամ կնքվել ենք, հո երկրորդ անգամ չեք կնքվելու։ Զմայր իմ սիրասուն, ես ձեզ մարդկային կերպով առաջարկում եմ, որ ձեր գլուխները խոնարեք այս վաննայի մեջ, իսկ եթե չխոնարեք, Սողոմոնի մատը ստիպված կլինի ինքը բերել ձեր գլուխները մցնել կնքավաննան։ Հիմա լսի քեզ ինչ ենք ասում այ աղանդավորտի։ Դու ուզում ես կարաս հավատաս։ Կարաս դաժե այդ Սողոմոնի ոդի բուտմադին հավատաս, այդ քո պրոբլեմն է, բայց մեզ մի խառնի այդ թեմաների մեջ։ Ճպե ջան, դու իսկականից չափեր անցել ես, բալես։ Հետո մարդուն հո զորո աղանդավոր չեն սարքում։ Սողոմոնը ասում է. Եթե ոչխարը մոլորյալ է, պետք է նրա զորով բերել եւ միացնել հոտին։ Եթե ստեղ մի հատ մոլորյալ ոչխար կա, էդի դու ես։ Հենց որ գնա խոտմոտ գտի արածի մինչև տենանք ինչ ալնում։ Մեզանից էլ վազնարի։ Դու մերժում ես Սողոմոնի ամենազոր մատին։ Հա, մենք մերժում ենք Սողոմոնի մատին։ Դե ուրեմն սպասեք Սողոմոնի մատի արդար դատաստանին։ Շանթը հասանելի է հետևյալ հերթակներում. Arm TV-ից Box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոս Տելեկոմի եւ Smart TV-ների միջոցով։